Ինչքան այդ պատասխանները չեն հնչում եւ այդ պատասխանները համոզիչ չեն, ամեն րոպե եւ ամեն վարկյանի հետ Հայաստանի Հանրապետությունը ավելի ու ավելի է հեռանում հավաքական անվտանգության կազմակերպությունից եւ կա արտահայտություն, կարծեմ ավիացիայի մեջ կամ կա արտահայտություն точка невозврата եւ եթե մենք արդեն իսկ չենք անցել այդ точка невозврата մեծ է հավանականությունը անդառնալիության կետ մեծ է հավանականությունը որ այս իրավիճակի շարունակության դեպքում մենք կանցնենք այդ անդառնալիության կետը եւ պիտի անկեղծ ասեմ եւ իմ համոզմունքը ասեմ որ որևէ մեկը մեզ դրանում մեղադրելու որևէ լեգիտիմ առիթ եւ պատճառ չի ունենա